Թվիթերի եւ Facebook-ի պես սոցկայքերում շատ տարածված խափեություն է ցույց տալ իբր ինչ որ մեկը անվճար կրիպտոարժույթ է բաժանում։ Ինչպես կյանքում ամեն բան, սա նույնպես չի կարող անվճար լինել։ Ոչ որ անշահախնդիր գումար չի բաժանում, հատկապես երբ դուք չեք առաջին հերթին վճարում կատարողը։ Եթե ինչ-որ մեկը ձեզ խնդրում է գումար փոխանցել ինչ-որ բան անվճար ստանալու համար, այն խափեություն է։ Մի արեք այդպես։ Իսկապես ուղակի ընդունեք, որ ձեզ անվճար ցանկացած բան առաջարկողը փորձում է ձեզ խափել։